Ապրիլյան այս օրը դարձաւ յուրօրինակ տօն՝ լցուած սիրո, գեղեցկութեան ու ջերմութեան զգացումով։ Հայկական շոու-բիզնեսի սիրուած ու փայլուն դերասանուհիներից մէկը՝ Ռոզա Դավթյանը, վերջապէս նշեց իր կեանքի ամենակարեւոր ու սպասուած իրադարձութիւններից մէկը՝ այսօր նրա հարսանիքն է։ Մինչ հարսանեկան մեծ տօնակատարութիւնը, ապրիլի 25-ին կայացաւ նրա նախահարսանեկան արարողութիւնը, որը զարմացրեց բոլորին իր նուրբ ու հայկական ուրախ մթնոլորտով։ Նախահարսանեկան տօնակատարութիւնն անցաւ հայկական աւանդական տարրերի եւ ժամանակակից մոտեցումների հիանալի համադրութեամբ։ Ռոզան ուղղակի փայլում էր նուրբ, բայց շքեղ զգեստով, որն ընդգծում էր նրա բնական գեղեցկությունն ու նրբությունը։ Նրա մազերն ու դիմահարդարումը, որը կատարվել էր պրոֆեսիոնալ վարպետների կողմից, ստեղծել էին իրական գեղագիտական կատարյալություն։ Նշենք, որ Ռոզայի մայրը մասնագիտությամբ վարսահարդար լինելով, նույնպես առանձնանում էր իր շքեղ արտաքինով եւ գեղեցիկ համադրած հանդերձանքով։ Այդ օրվա ընթացքում իր դստեր կողքին փայլելով ոչ միայն մայրական սիրով, այլև իր յուրահատուկ ճաշակով։ Նախահարսանեկան արարողության ընթացքում հատուկ ուշադրության էր արժանացել ամեն մանրուք՝ երաժշտությունից մինչև դեկորացիաների նրբություն, բնական ծաղիկների կոմպոզիցիաները, վառ գույների մեջ թաքնված լույսերի խաղը եւ հատուկ ընտրված տոնական մթնոլորտը ստեղծում էին մի կախարդական աշխարհ, որտեղ յուրաքանչյուր ներկա գտնվող իրեն զգում էր հեքիաթի մեջ։ Եվ ահա երկար սպասված օրը, ապրիլի 27-ը, Ռոզա Դավթյանի եւ նրա սիրելիի հարսանիքը տեղի է ունենում երևանյան ամենաշքեղ համալիրներից մեկում՝ Prime Hall ռեստորանային համալիրում։ Տեղն արդեն վաղուց հայտնի է իր շքեղությամբ, բարձրակարգ սպասարկմամբ եւ բացառիկ գեղեցիկ ինտերիերով եւ այս անգամ հաստատեց իր բարձր համբավը։ Հարսանյաց արարողությունը սկսվեց եկեղեցում, որտեղ Տեր Եսայի քահանա Արթենյանի ձեռամբ նորապսակները ստացան Աստծո օրհնությունը։ Եկեղեցու հին ու խորհրդավոր կամարների տակ հնչած աղոթքների եւ օրհնության խոսքերի ներքո Ռոզան եւ նրա ընտրյալը դարձան ամուսիններ՝ Աստծո առաջ հավիտենական երդում տալով միմյանց։ Տաճարի ներսում տիրում էր հոգեւոր եւ հուզիչ մթնոլորտ։ Ռոզան սպիտակ հարսանյաց զգեստով շողում էր մաքուր երջանկության շողերով, իսկ նրա սիրելին վստահ հայացքով ու անկեղծ ժպիտով սպասում էր իրենց կյանքի նոր ճանապարհի մեկնարկին։ Եկեղեցական հանդիսությունից հետո բոլոր հյուրերը տեղափոխվեցին Prime Hall համալիրի շքեղ դահլիճ, որտեղ կշարունակեն տոնը։ Դահլիճը տպավորիչ տեսք ունի՝ սպիտակ, ոսկեգույն տոնով, դեկորացիաներ, բյուրեղյա ջահեր, բնական ծաղիկների շքեղ կոմպոզիցիաներ, մետաքսյա սփռոցներ եւ լուսային հատուկ շքեղ լուծումներ։ Ամեն ինչ ճաշակով ու նրբանկատորեն ընտրված էր, ընդգծելով երեկոյի հանդիսավորությունն ու յուրահատկությունը։ Ռոզան եւ նրա ընտրյալը կատարեցին իրենց ընտրությունը։ Չնայած որ դերասանուհին միշտ ձգտում է իր անձնական կյանքը պահել գաղտնիության ներքո եւ մինչ այս պահը ոչ մի անգամ չէր բացահայտել սիրելիի դեմքը, այս անգամ նա արդեն ստիպված էր, քանի որ խուսափել ավելորդ հրապարակումներից հնարավոր չէր։ Հյուրերի հիացմունքը եւ ոգևորությունն այնքան մեծ էր, որ համացանցն անմիջապես լցվեց գեղեցիկ կադրերով Ռոզայի հարսանեկան զգեստից, դահլիճի դեկորացիաներից եւ տոնական մթնոլորտից։ Թեև սիրելիի դեմքն արդեն բացահայտված է, բայց նրանց սիրո եւ երջանկության արտացոլումը ամեն մի լուսանկարի եւ տեսանյութի մեջ խոսուն է եւ վկայությունն այն մասին, որ նրանք միասին իսկապես երջանիկ են։ Այս հարսանիքը դարձավ ոչ միայն գեղեցիկ եւ ճաշակով կազմակերպված միջոցառում, այլև հզոր սիրո եւ փոխադարձ հարգանքի խորհրդանիշ։ Ռոզա Դավթյանի եւ նրա սիրելիի կյանքի նոր էջը կսկսվի հենց այս օրով՝ լի երջանկությամբ, հույսերով եւ սրտանց երազանքներով։ Եվ մենք մնում ենք միայն հիանալ այս գեղեցիկ պատմությամբ եւ մաղթել նրանց երջանկություն, անսահման սեր եւ հզոր ընտանիք, ամրացած ամենանուրբ զգացմունքներով։ Իսկ դուք միացեք մեր ալիքին, որպեսզի միասին բացահայտենք այսօրվա ամենաշքեղ ու գեղեցիկ կադրերը միասին։